Parza զարգելետ է որտեր մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այս բան եզրություն քաղաքական գործիչ Արթուր Համբարձումյան հետ։ Բարոյս պարոն Համբարձումյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Ես մեզ հետևողներին հիշեցնեմ կամ տեղեկացնեմ, որ պարոն Համբարձումյան հետ այսօր քննարկել ենք մի հարց, որ նաև իրեն է վերաբերում։ Խոսքը վերջին շրջանում սկսված ռեպրեսիաներն են ընդդիմադիր գործիչների նկատմամբ, եւ մասնավորապես կարծեք թե փորձ են անում նաև ձեր նկատմամբ, պարոն Համբարձումյան։ Ես որքանով հասկացա, ձեզ տեղեկացրել եմ, որ ինչ-որ քրեական գործ են փորձում կարել ձեր վրա։ Խնդրեմ, մի փոքր մանրամասնեք տեղեկություններ ներկայացրեք եւ շարունակենք քննարկել։ Ուրեմն եկեք սկսենք մի քիչ ավելի վաղ ժամանակների, սեպտեմբերի 27-ին, երբ որ Հայաստանի Հանրապետությունը տավ իր պատմության հերթական ողբերգական իրավիճակի մեջ, դրանից անմիջապես հետո Փաշինյան Նիկոլը ռազմական դրություն հայտարարեց, եւ ռազմական դրությունից անմիջապես հետո խստացվեց այն նորմերը, որով սահմանափակումներ էին մտցվում ազատ խոսքի վերաբերյալ, եւ ցանկացած ոք, ով կհանդգներ, կխոսեր ճշմարտության մասին, պիտի ենթարկվեր տարբեր տեսակի պատասխանատվությունների։ Սա պատերազմական իրավիճակում նորմալ կլիներ, եթե կառավարությունը հանձն առներ հասարակությանը տեղեկացնել միայն ճշմարտության մասին, բայց Փաշինյանը մի կողմից 180 աստիճան խեղաթյուրում էր իրականությունը, եւ մյուս կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայերին, ժողովրդին ասում էր ոչ մեկ հանկարծ չփորձի այլ կարծիք հայտնել, եւ այս ամենը բանը, այս puzzle-ը ինձ համար վերջնականապես պարզ դարձավ հոկտեմբերի 10-ից հետո, երբ որ Փաշինյան Նիկոլը խախտեց Մոսկվայում կնքված հրադադարի վերաբերյալ պայմանագիրը, այսպես ասած, խախտեց եւ շարունակեց այդ մսաղացը, եւ ես հոկտեմբերի 13-ին հանդես եկա իմ հայտարարությամբ, եւ դրանից անմիջապես հետո մեր տուն սկսեցին գալ, չգիտեմ, ՄԱԾ-ը, ոստիկանություն, ոսորդ միություն, հրշեջ կայանիչներ մարդիկ էին գալիս, եւ ես բոլորին, բոլորը, ով գալիս էր մեր տուն, նստեցնում էի եւ ասում էի, որ եւ հիմա էլ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարում է մարդ, ով պետական դավաճան է, Հայաստանի Հանրապետությունը ղեկավարում է մարդ, ով Հայաստանի Հանրապետության գլխին բերելու է մեծագույն արհավիշ, եւ այնինչ որ ես ասել եմ, բխում է պետության եւ ազգի շահից, եւ պետությունը պիտի իմանա, ազգը պիտի իմանա, թե ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա պատերազմը ավարտվեց ողբերգական ֆինիշով, հա, ողբերգական ավարտ ունեցավ պատերազմը, հանվեց ռազմական դրությունը, եւ դրանից հետո ինչ է անում Փաշինյանը։ Փաշինյանը ասում է, ես էլի հանձնելիք ունեմ ադրբեջանական կողմին, այս ընթացքում դուք էլ ավելի ապացուց, էլ ավելի համոզվելու եք, որ ես թուրքական գործակալ եմ, այս ընթացքում դուք էլ ավելի համոզվելու եք, որ ես 3 տարի հիմարացրել եմ ազգաբնակչությանը, որ զբաղված եմ եղել կաշառակերությամբ եւ կաշառակերությունը կոչելով, սակայն ոչ ոք չպիտի դրա մասին խոսի, ոչ ոք դրա համար մեզ չպետք է վիրավորի։ Նրանք վերջերս այդ օրեկտերը ընդունեցին ապալ-թապալի մեջ, եւ այնինչ որ ինքը անում էր պատերազմի ընթացքում, փորձում էր լրացնել մարդկանց, նույն բանը անում է ինքը հիմա։ Հիմա այս մարդը պատերազմից հետո հանձնել է Սյունիքի ռազմավարական նշանակություն ունեցող համարյա բոլոր բարձունքները, առանց կրվի դավաճանաբար ուղղակի հանձնել է այդ բոլոր բարձունքները, այս մարդը հանձնել է Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը, այս մարդը հանձնել է Կապան ճակատին ճանապարհ հատվածը, այս մարդը վերջերս ելնում ասում է, որ 4 քառակուսի կիլոմետր ներողություն եմ խնդրում, հա, քանի քառակ, մի վերջես նաև նրանք ասացին, որ 4100 հեկտար, հիմա այդպես են ասած ասել, հա, հեկտարով եկի ասենք, 4100 հեկտար ադրբեջանական կողմը օկուպացրել է Հայաստանի Հանրապետությունը, բայց դրա մասին ինքը ասում է post factum, եւ սա այս ամենի ֆոնին նա ասում է,
որ տեղի են ունենում մեծագույն դավաճանական գործողություններ հայ ազգի նկատմամբ, բայց դա ասում է, գիտեք ինչ կա, հանկարծ ոչ ոք ինձ չկրֆի, ոչ ոք ինձ չհայոյի եւ ոչ ոք չփորձի հանկարծ բան անել, հա, վիրավորել պետական բարձր պաշտոններ զբաղեցնող անձանց։ Եվ ահա հավասիկ վերջին մեր հարցազրույցից հետո, երբ որ ես խոսեցի եւ նաեւ անդրադարձա իշ կնոջը, եւ ես էլի ասում եմ, եւ նաեւ դրանից հետո ես post-ը արել, Facebook-յան post-ը արել, եւ եթե գումարեք իմ հարցազրույցը այդ Facebook-յան post-ին, որ արել եմ հաղորդումից անմիջապես հետո, ես ասել եմ, որ Աննա Հակոբյանը, Փաշյան Նիկոլի Գյոզալը, ուրեմն Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում ունի հսկայական ազդեցություն, որ նա դեպուտատներ է նշանակել տալիս, որ նա մարզպետներ է նշանակել տալիս, որ նա նախարարներ է նշանակել տալիս, որ նա դեսպաններ է նշանակել տալիս, ամիսներ առաջ բանը մամուլում հրապարակվեցին նյութեր, նյութեր հրապարակվեցին, որ նա նույն բորտով Մեհրիբան Ալիևայի հետ մեկնել է եվրոպական երկրներ, արդեն պարզ է, որ գոյություն են ունեցել բազմաթիվ կապեր, որոնք կապել են Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարներին, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարների հետ։ Մինչև պատերազմը արդեն Ալիևը ինքը ասաց, որ Փաշյան Նիկոլը, խնդրում եմ սրա վրա եւս մեկ անգամ ուշադրություն դարձնել, որովհետեւ սրանք հետագայում դառնալով են հետաքննության նյութեր, հա։ Իմիջայոց այս սրա մասին ես ասում եմ նաեւ այն ոստիկաններին, ովքեր եւ որսորդ միության անդամներին, ովքեր պատերազմի ընթացքում գալիս էին այստեղ, նստում էին ինքոքը։ Եվ ես այդ մարդկանց ասում եմ եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, որ պատերազմից առաջ Ալիևը հրապարակայինորեն ասեց, որ Փաշյան Նիկոլը երկու տարի ժամանակ է խնդրել իրենից, որպեսզի ինքը Հայաստանի Հանրապետության ներսում իրականացնի ռեպրեսիաներ, որից հետո պետք է սկսվեր հողերի հանձնման գործընթացը։ Պատերազմից առաջ Իլհամ Ալիևը բերանացի ասաց, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը պետական դավաճան է։ Ինչու նա ասաց դա։ Նա ասաց դա շատ պարզ պատճառով, որովհետև Նիկոլ Փաշյանը քծել էր, խախտել էր Իլհամ Ալիևի ձեռք բերված պայմանավորվածությունը, որովհետև երբ որ եկել էր հողերի հանձնման գործընթացը սկսելու պահը, Նիկոլը ասել էր, որ չէ, դու պիտի պատերազմով վերցնես, եւ ահա քծելու այդ գործընթացը սկսելուց հետո մենք տվել ենք մոտավորապես 7-8000 զոհ, եւ ես էլի ասում իմիջայլոց, մեր զոհերի ամբողջական ցուցակը ոչ թե զոհերի, այլ պատերազմից հետ չեկած տղաների, այսինքն գերեվարվածներ, զոհեր, անհետ կորածներ, ամբողջական ցուցակը դեռ չի հարաբերակվել։ Եվ ահա այս թեմայի մասին, երբ որ մենք մեր նախկին հարցազրույցում խոսում էինք, այն հարցազրույցը, որի համար քրեական գործ է հարուցվել իմ վրա, ես ասել եմ, որ Փաշյան Նիկոլը այս գործողությունների համար, որ ինքը արել է, այս հսկայական պետական դավաճանության համար, որ ինքը գործել է, կարող է բոլորին ինքը, ուրեմն, կաշառել, սկսած ծնողներից, վերջացրած զոհերի եղբայրներով, բայց դա չի կարող կաշառել ոչ Աստծուն, ոչ հողին, որովհետև այդ տղաների տեղը եղել է Աստվածն է եւ հողն է, եւ նա այդ արհավիշտների համար շանդ նման սատկելու է։ Եվ այս դա պատմական օրինաչափություն է։ Եվ այս խոսքի համար քրեական գործ է հարուցված, սակայն քրեական գործը հարուցելու մոտիվացիան Աննա Հակոբյանն է, որովհետև ես վերջին հարցազրույցում անդրադարձա այդ Գյոզալին, Փաշյան Նիկոլի Գյոզալին, կշկնում եմ էլի ասելով, որ այս մարդը ունի հսկայական ազդեցություն Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում, եւ որ նա չեմ զարմանա, ավելի ճիշտ ես վստահ եմ ուղղակի, որ նա եւս, ինչպես որ Փաշյան Նիկոլը, նա եւս, ինչպես որ Խարաչյան Արսենը, նա եւս, ինչպես որ Թոփչյանը, նա եւս, ինչպես որ ժամանակին Վանեցյանը եւ հիմա այլ Աբազյանը, ինչպես որ Պապիկյան Սուրիկը, ազգի թիկունքում կապ են պահում Ադրբեջանի նախագահի կնոջ հետ։ Եվ իմիջայլոց ես ասում եմ, նա կապ է պահում մի մարդու հետ, ում հետ նրանք, այսպես, իրենց կապը չեն էլ թաքցրել, ում ինքը ժամանակին հրավիրում էր Շուշի, հա, ում հետ կապը չեն, ես ոչ եմ,
Ես օրինակ զարմանում եմ, որ իրենք վատ են զգացել դրանից։ Ես դրա այդ խոսքից է զարմանում եմ, որ իրենք վատ։ Ես ոչ չեմ ասել, որ դուք կապ եք պահում Բելլա Քոչարյանի հետ։ Ես ասում եմ, որ դուք կապ եք պահում Իլհամ Ալիևի կնոջ հետ։ Այնպես ինչպես որ կոմարտն է կապ պահել ամուսնու հետ, այդպես էլ դու ես կապը պահում։ Ինչ է Փաշինյան Նիկոլը, որ խոսում է Ալիևի հետ օպերատիվ կապով, դու այդ ժամանակ սենյակից դուրս ես գալիս, Աննա, դու խորհուրդներ չես տալիս, թե Փաշինյան Նիկոլը ինչ խոսի եւ ինչ չխոսի։ Դու կարող ես դուրս գալ բանին հրապարակային ասել, որ դու մարդով առաջին բորտով կամ մեկ այլ բորտի բիզնես կլասով այս կամ այն երկրներն ես գնացել Մեհրիբան Ալիևայի հետ, բացառապես որևէ առնչություն չես ունեցել իր հետ։ Դա չի կարող լինել այդպես։ Եվ ահա դրանից հետո բանը այդ պոստից անմիջապես հետո սկսեց այդ ֆեյքային հարձակումը սկսեց ին վրա, եւ դրա համար է ես ասում, որ Աննա, դու ինձանից ի՞նչ ես ունենում։ Եվ այդ ֆեյքային հարձակումը դադարեց միայն այն ժամանակ, երբ որ 3 երեկոյան ինձ զանգեց քննիչը եւ այդ ապետի ասաց, որ քրեական գործը հարուցված, քրեական գործը կարող թե հարուցել է, թե ինչ գիտեմ ինչ են անում, մի քանի ամիս առաջ տված հարցազրույցի համար, այ ողջ եղելությունը, որը եղել է։ Եվ ես եւս մեկ անգամ կրկնում եմ, որ Փաշինյան Նիկոլը պատմական դավաճան է, որ Փաշինյան Նիկոլը թուրքական գործակալ է, որ դու Աննա, քո ու Փաշինյան Նիկոլի միջև եղած, ես ուզում եմ իրերը կոչեք իր անունով, սադո-մազոխիստական ոչ առողջ հարաբերությունները մեծապես ազդել են այն հայաստանյան, այսպես ասած, իրողությունների վրա եւ մեծապես նպաստել է, որպեսզի ազգը մտնի այս ողբերգության մեջ։ Ես քեզ ասում եմ, որ այն ներողություն եմ խնդրում, այն մարդկային կերպարը, որը ձևավորվել է այսօր իդեմս Փաշինյան Նիկոլի, ձևավորվել է մեծամասն Աննա Հակոբյան քո ժամանակին սերական պրիկլուչենյաների պատճառով։ Եվ դու ես բաժեմ, այս Պալիցը նրավով կա, ինձ երբեք որևէ կերպ չի հուզել, թե ով ում հետ որտեղ ինչ է արել, ինչ ուզում եք արեք, ում հետ ուզում եք արեք, բայց ես մի անգամ էլ եմ ասել, եւս մեկ անգամ կրկնում եմ, արեք դա այնպես, որ ձեր սերական պրիկլուչենյանները Հակոբյան Աննա եւ Փաշինյան Նիկոլ իմ ընտանիքի վրա հանկարծ չազդի, արեք դա այնպես, որ ձեր սերական պրիկլուչենյանները չազդեն 18-20 տարեկան երեխաների կյանքերի վրա։ Եվ օգտվելով առիթից, ես եւս մեկ անգամ ուզում եմ դիմել այն մարդկանց, ովքեր 3 տարի կամպրամատները իրենց ձեռքի տակ պահել են, եւ 3 տարի նայել ու սպասել են, թե տեսնեն ինչպես է Փաշինյան Նիկոլը եւ Աննա Հակոբյանը կզծում ողջ ազգին։ Հիմա արդեն ինչ ուզում եք արեք, դուք կարող եք վաղը, չգիտեմ, մի հատ նոր հոդված գումարել դրան, հետո մի հատ էլ ուրիշ հոդված կարող եք գումարել դրան։ Ես 2019 թվականին, երբ որ Փաշինյան Նիկոլը աշխատանը հայ ազգի համարյա կուրքն էր, ես ելույթ եմ ունեցել եւ ասել եմ հետեւյալը։ Այդ ելույթը ճիշտ է կտրվեց, բայց եւս մեկ անգամ կրկնում եմ, Փաշինյան Նիկոլ, դու չես կարող մի հատ քնիկ ղեկավարել, դու ինչպես ստանձնեցիր պետության ղեկավարման այդ ծանրագույն պատասխանատվությունը։ Անամարջան, դուքի ծեսեք, ձեր նկատմամբ այդ գործը միակը չէ, այսօր նաև հայտնի դարձավ, որ կրկին կալանավորվեց Աշոտ Մինասյանը սիսական ջոկատի իրավունքը։ Կարծեք թե շատ նոր որս է սկսվել ընդդիմադիր գործիչների նկատմամբ, նրանց նկատմամբ հատկապես, ովքեր շարունակում են անհաշտ մնալ Փաշինյանի իշխանության հետ, սա ինչով է պայմանավորված, ինչ որ նոր քաղաքական process է լինում, որ պատրաստվում, որից առաջ պետք է չեզոքացնել հնարավոր հակառակորդների։ Ու
Ես չեմ կարծում, որ սա իմ նկատմամբ կամ որևէ մեկի նկատմամբ ինչ տեղի է ունենում քաղաքական հետապնդում է, սա սովորական խոժանություն է։ Հայաստանի Հանրապետությունում չկա քաղաքականություն եւ վաղուց չկա քաղաքականություն։ Հայաստանի Հանրապետությունը արդեն 3 տարի է գտնվում է թուրքական գործակալների ուղիղ ազդեցության տակ եւ թուրքական գործակալները այս կամ այն աչքի ընկնող իրենց համար ոչ հաճելի, ոչ կոմֆորտ քաղաքական գործիչների նկատմամբ իրականացնում են խոժանություն։ Եվ այդ խոժանությունը կարող է ունենալ տարբեր դրսևորումներ։ Օրինակ մի տարի առաջ Փաշյան Նիկոլի ուղիղ հրահանգով, մի 7-8 հատ կարմիր բերետավոր եզի տղա իմ տան դեմը հարձակվեցին իմ վրա, սա մի դրսևորում էր։ Հիմա այս քրեական գործը մեկ այլ դրսևորում է։ Եվ վաղեմուսոր կարող է բանը ինչ որ մեկի նկատմամբ մահապորտ իրականացնել, վաղեմուսոր կարող է ինչ որ մեկին աշխատանքից հեռացնել։ Այսինքն սա խոժանության տարբեր դրսևորումներ են։ Սա բանը խոժանության 50 երանգներն են, որը անում է Փաշյան Նիկոլը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գլխին, բայց ես վստահ եմ ուղղակի, որ Փաշյան Նիկոլին եւ Փաշյան Նիկոլի կնգան այդ գյոզալին կամ պատժելու է Էրդողանը, դուք հիշում եք, չէ՞, Էրդողանը ոնց էր խոսում Փաշյան Նիկոլի մասին, որ ասում էր, ուզում է հետս հանդիպի, այդտեղ դու Էրդողանի գործակալն ես, Էրդողանի շակալն ես, բայց ինքը քեզի չի հարգում, Ռուսաստանը քեզ չի հարգում եւ չի արգում առավել եւս, հայ ազգը քեզանից ուղղակի գյումրեցիները մի այսպիսի բառ ունեն, որը նշանակում է սարսափելու եւ ատելու բան, այդպես հոմանիշա գանում են, հայ ազգը քեզանից գանում է։ Հիմա ինձ համար անհայտ է միայն հետեւյալը, թե թուրքերն են քեզ պատժելու, ռուսներն են քեզ պատժելու, թե հայ ազգն է քեզ պատժելու, եւ ես շատ հույսով եմ, որ քեզ պատժելու է հայ ազգը, որովհետեւ եթե հանկարծ հայ ազգը քեզ չպատժես, հայ ազգը հարյուրավոր տարիներ գլուխը կախ ապրելու է, որովհետև չի կարողացել իր դավաճանին իր ձեռքերով պատժի։ Եվ ինի չայլոց, երբ որ ես ասում եմ այդ վերջին հարցը քրական գործին հարուցե, երբ որ ես ասացի, որ դա շան նման սատկելու է, այդ հարցազրույցից հետո ես իրոք ես բան եմ անում, հա, ես հասկանում եմ, որ իմ մոտ մետամորֆոզ է տեղի ունեցել, եւ ես ուզում եմ ասել, որ չէ, նա շան նման չի սատկել։ Փաշյան Նիկոլը շան նման չի սատկելու։ Եթե այդ հարցազրույցից հետո քրեական գործ հարուցեին Greenpeace-ի կամ կենդանիների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները, ես իրոք կընդունեի, որ ես սխալ եմ արել, եւ ես հիմա ընդունում եմ, որ ես սխալ եմ արել, որ Փաշյան Նիկոլին համեմատել եմ այդ բարի կենդանու հետ, որ շակալին համեմատել եմ այդ բարի կենդանու հետ։ Հիմա բան ամբարձում։ Եվ ներողություն եմ խնդրում օգտվելով առիթից, ես ուզում եմ նաև դիմել այն քննիչներին, ովքեր կերակն են ընկել այս մարդկանց ձեռը, ովքեր ինչքան պատվերը ապորինի է, այդքան մեծ երանդով են կատարում այդ պատվերը։ Տղեք, վաղը, մյուսորը դուք խնդիր եք ունենալու, վաղը, մյուսորը դուք ձեր կատարած հանցագործությունների համար պատասխան եք տալու, դուք չեք կարողանալու դուրս գալ իշխանապետությունից հետո եւ ասել, դե ի՞նչ անենք, բան է, Նիկոլի դասարանի տղեն, ոստիկանապետը դրա դասարանի տղեն է, Նիկոլի դասարանի տղեն զանգեց, մեզ հրավիրեք կատարեցին, այդ ամենը չի ընդունվելու, այսինքն ես ձեզ խնդրում եմ, որպեսզի դուք այս ամենը ի նկատի ունենակ եւ գիտենակ, որ տարբեր պատճառաբանությունները որևէ կերպ չեն ընդունվելու եւ որ դուք ծառայում եք թուրքերին, ոչ թե թուրքերին, այլ թուրքական գործակալներին։ Եվ նա մի բան եմ ուզում նկատել, բան համարձան, մեր այդ հարցազրույցից հետո եւ ձեզ զանգելուց ընդամենը 1 կամ 2 օր առաջ ես եւս մի նամակ ստացա դատարանից, հետաքրքիր մի իրավիճակ է, ուրեմն հիշում եք, մի երիտասարդ կարող պնդում էր, որ բոլորը փախտում էին բացի Աշոտ Փաշինյանից, այդ երիտասարդի մասին մի գրառում էի արել պատերազմի օրերին դեռ, պատերազմից անմիջապես հետո,
Եվ ինքը որոշել էր ինձ դատի տալ։ Դատարանը մերժել է հայցը, սա նախորդ տարի էր մերժել։ Եվ ձեր արձանգրուցից հետո, այսինքն ձեր նամակ, ձեր քննիչի զանգից մի քանի օր առաջ նա ինձ էր նամակ եկել, պարզվում է դատարանը որոշել է այնուամենայնիվ մեկ տարի անց այդ հայցը ընդունել, վարույթը ընդունել, առանց անգամ ինձ տեղյակ պահելու, առանց անգամ ինձ հայցը ուղարկելու, և սա ևս ես դիտարկում եմ այդ բանի ֆոնին, որ փորձում են հնարավոր բոլոր միջոցներով փակել բոլոր ըմբերանները, որոնք խոսում են իրենց դեմ, որոնք հանրության աչքերը փորձում են բացել։ Եվ ես սա ևս ընկալում եմ այդ շրջանակում։ Իհարկե, կարծում եմ իրենք սխալ հաշվարկ են այստեղ արել, որովհետև եթե մարդիկ լռելու լինեին, կլռեին այս մեկ տարվա ընթացքում։ Ի վերջո շատերին են պաշտոններ առաջարկել, փող եւ աշխատանք, այսինքն մարդիկ եթե չեն լռել եւ չեն լռում ընտրություններից հետո, նշանակում է այդ մարդկանց անիմաստ է փորձել լռեցնել։ Ուրեմն շատ ճիշտ եք ասում, ուրեմն 6 տարի դուրս շպրտած տականքը, 6 տարի դուրս շպրտած տականքը, ով գալա հերուստանգերության եթերում, ով ազատության հերուստանգերության եթերում, դուրս էր գալիս եւ խոսում էր իմ մասին, իմ պարտեշտության մասին, ազնվության մասին, նաեւ նրա համար, որ չեմ համակերպել պետական ապարատի հետ եւ դուրս եմ եկել ժամանակից չեմ աշխատել, հա, այն մարդը, ով իմ քթի տակը բերեց, կաշառակերների բուծեց, այն մարդը, ով հայտնի կոնտրացեպտիվ Անտոնին բերեց, նշանակեց ազգային ժողովի, այդ հանձնաժողովի նախագահ, այն մարդը, ով Փիլոյանին հերոսի կոչում է տալիս, այն մարդը, ով 3 տարի կաշառակերություն է կոչվում եւ կաշառակերությամբ է զբաղվում, այսօր իմ նկատմամբ քրեական գործ հարուցելու բան է տալիս, պատվեր է տալիս։ Նիկոլ Փաշինյան, դու հատակ չունես այդտեղ, դու ուղղակի հատակ չունես, դու մարդ էլ չես, արա լսում ես, դու հացը ծնգնեին վիժված ես, ու քեզ թվում է, ու քեզ թվում է, որ դու կարող ես ինձ լռեցնես այդտեղ, դու դուրս ես գալիս, ասում ես, ես պիտի ընդդիմադիրներին բռնեմ շինեն, արա ես ընդդիմադիր գործի չեմ, հլա դու ինձ էլ նայի, քեզ էլ նայի, այդ թթխմուր, ես կարող եմ մի ձեռով քեզ ինձ պրո ուղղակի կարող եմ խեղդեմ, դու կարող ես ինձ շինես այդտեղ, բայց դու ես բան արել, հիմքը դրել այս ժարգոնային խոսակցության, դու հիմա ումից ես բողոքում, դու երբեմն լսել ես, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Պետրոսյանը դուրս գային ասեն, ես բռնելու եմ, սա եմ անելու, նա եմ անելու, դու ամենավերջին խուժան ես, Նիկոլ Փաշինյան, լսում ես քեզ ինչ եմ ասում, ամենավերջին խուժան ես, եւ դու կը բոլոր արաստների համար, սկսած նրանից, որ դու 3 տարի փակել ես իմ եւ իմ ընտանիքի կիսլարոդը, վերջացրած նրանով, որ դու վաճառել ես, պարտվել ես Արցախը եւ 7-8000 տղու կյանք ես խլել, այդ ամենի համար հատիկ առ հատիկ դու եւ քո կնիկը պատասխան եք տալու, ես 3 տարի բացարձակապես չեմ անդրադարձել քո կնկան, բայց հիմա դու կարծես ստեղս եք ասել, եւ այս անդրադառնում եմ նաեւ քո կնկան, եւ օգտվելով առիթից նաեւ մի հատ խորհուրդ եմ ուզում տալ այդ Աննա Հակոբյան կոչվածին, աղջի Աննա, լսի քեզ ինչ եմ ասում, պետական պահպանության ծառայության համակարգում աշխատող տղեկի մոտը պպզած մի ծախի ամոթ է, այսքան բան։ Հիմա առաջիկա մի զարգացումներ է գալիս, ասում պարոն Ամբարձման, արդյոք փորձել են քրական գործերով նաև մեկուսացնել ձեզ, այլ գործիչներ, ի վերջո մենք տեսնում ենք, չէ՞, մեկ տարի անց հիշել են Աշոտ Մինասյանի գործը, որը լրիվ, այսպես ասած, գործը ջուր է, ինչպես Փաշինյանը ասել ժամանակին։ Ես գիտեմ նաև Գյումրիում նորից էլի ակտիվիստներ կան, ու նկատմամբ ինչ-որ գործեր են հարուցվել, տուգանքներ, նախորդ տարի տեղ ունեցած բողոքի ակցիաների հետ կապված, դուք ինչ եք սպասում այս իշխանությունից։ Փաշինյան Նիկոլի վիճակը ինչքան վատանում է, այդքան իր խուլիգանությունները սկսելու են ավելի շատանալ, եւ սա տեղի ունեն, սա կրելու է պերմանենտ բնույթ։ Հիմա որպեսզի այս ընթացքը խախտվի, պիտի տեղի ունենան որոշակի գործողություններ,
Ես խոսում եմ ներքին գործողությունների մասին։ Ես չեմ խոսում այն գործողությունների մասին, որոնք տեղի ունենան վաղթե ուշ արտաքին աշխարհում։ Որովհետև երբ որ Փաշինյանը ամբողջությամբ հանձնեց Ադրբեջանին այն ինչ որ ինքը պիտի հանձնի, Ալիևը հիշելու է որ այս կենթանին օրինակ 4 անգամ ջանջային է խփել եւ ինքն է սկսելու սրա վրա աշխատել, ինքն է սկսելու կոմպրոմատներ հանել ջրի երես։ Բայց այստեղ կարևորը այն է, որ հայ ազգը կարողանա այդ իմունիտետը բանանել, դրսևորել։ Եվ դրա համար պետք են որոշակի գործողություններ։ Եվ դրա համար պետք են որ կամ տեղի ունենա մի համախմբում, դրա համար պետք է որ համախմբում նաև տեղի ունենա եկեղեցու բանով, հա, կազմակերպման, կամ պետք է այն մարդիկ, ազգային անվտանգության ծառայության աշխատողները, Սերժ Սարգսյանը, ովքեր այս մարդու վրա կոմպրոմատներ ունեն, հանեն, դնեն, ցույց տան ողջ հայությանը, որպեսզի այս մարդիկ տեսնեն, թե 3 տարի, 3.5 տարի ով է իրենց կառավարել։ Եթե այս գործողությունները տեղի չունեցան, ուրեմն այս լեկտիությունները Աննա Հակոբյանը եւ Փաշինյան Նիկոլը շարունակելու են, այնքան ժամանակ միջով թուրքը խլի այն ամենը, ինչ որ պիտի խլի, եւ դրանից հետո նոր բան անի, թուրքը անի այն գործողությունները, որը պիտի անի սրա նկատմամբ։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ թուրքը եւս չի սիրում դավաճանների։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ թուրքը օգտագործում է, վերջում վզից բռնում, շպերտում է մի կողմ։ Ես ուզում եմ 1453 թվականին, երբ որ Օսմանյան կայսրությունը գրավեց Պոլիսը եւ այն վերածեց Ստամբուլի, Մեհմեդ II կայսրն էր այդ ժամանակ Օսմանցիների կայսրը, եւ նա տեսավ, որ այն զինվորները, որոնք չէին պաշտպանում են Պոլիսը, տալական պալականներով, տալական զենքերով, նույնիսկ այդ դիշկերը նաև տալական զենքեր եւ տալական հագուստներ չեն ունեցել զինվորական, բայց նա տեսավ, որ Պոլիսը ամբողջությամբ ծփում էր հարստության մեջ։ Եվ նա երբ որ կանչեց այսպես փոշված Մեհմեդ II-ը օլիգարխներին եւ ասաց, այս ինչ է այստեղ կատարվում, միթե դուք չեք տեսնում, թե ձեր զինվորները ինչ վիճակում են, հա, այդ օլիգարխներին ասել էին, որ մենք այս հարստությունը պահել ենք ձեզ համար, եւ Մեհմեդ II-ը բոլորին կախել տվեց։ Այսինքն թուրքերը դավաճաններին չեն սիրում եւ չեն հարգում, եւ նրանք եւս պատժում են, օգտագործում են առժամանակ եւ հետո պատժում են, եւ սա տեղի է ունենալու նաեւ սրա հետ։ Շնորհակալ եմ, պարոն Ամբարձումյան, ես այսօր չեմ ուզենա եթերը այլ թեմաներով լցնել, որովհետև կուզեմ կենտրոնում ձեր նկատմամբ սկսված գործը լինի, եւ նաեւ այսպես օգտվելով այս առիթից պետք է դիմեմ մեզ հետևողներին, գուցե նաեւ լրատվամիջոցներին, իրենց ուշադրության կենտրոնում պահել ձեր նկատմամբ կատարվող այս ապօրինությունները կամ նախապատրաստող ապօրինությունները, որովհետև իրապես դուք այն քիչ անդիմադիր գործիչներից եք, որ երբեք որևէ պայմաններում չդադարեց խոսել այն ճշմարտությունների մասին, որոնց անհրաժեշտությունը կար խոսել։ Շնորհակալ եմ, եւ ես հիշեցնեմ, որ մենք խոստացել էինք մեկ առանձին եթեր քննարկելու նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, դա առաջիկայում առանձին այլ քննարկում կունենանք։ Շնորհակալ եմ։